հետև եք եւ տեսել եք, թե ինչ խոսքերի արժանացավ Մետաքսիա Հակոբյանը Եռաբլուրում, երբ որ Ալենն ասեց հավաքեք տարեք այստեղից աղբանոցի կատուներին, այսպիսի բառամթերքով, հետո ազգային ժողովուն կանգնեց, ասաց երևի տեղը չեմ վերում, էլի ես ով եմ, թգող մոր, թգող լակոտ, նա, ուրեմն գիտեք ինչ կա, մի բան ասեմ, սրա մի բանը, որ ասում էր, դա դիակի դերակատար լինելն էր, որ դիակի դերում խաղում էր, բայց դեռ կատարելագործվելու տեղ ունի այդ դիակի դերակատարի մեջ, դերի մեջ, եւ շատ չի մնա երևի այն օրվա, որ որպես դիակ կատարյալ կխաղայր դերը, որովհետեւ դիակները նաեւ պիտի անշունչ լինեն, դիակները նաեւ պիտի անշարժ լինեն, եւ այս դիակի դերակատարը, որը որոշել էր դագաղներով գալ դեպի իշխանություն, ժողովրդին դագաղների մեջ դնելով, ես գիտեք, ես իսկապես այդ դեպքը չեմ տեսել, որ հիմա ասացիք, մենք էլ գնացել էինք, հանդիպում էինք տարբեր համայնքներում, միասին Դաշինքը հանդիպումներ էր կազմակերպել մեր բնակիչների հետ, մեր քաղաքացիների հետ, ովքեր նախանձախնդիր կերպով ուզում են օր առաջ ունենան առողջ իշխանություն, եւ մենք տեսանք, որ իսկապես պատրաստակամություն կար շրջաններում տարբեր տեղեր, բայց մի խնդիր դրեցին, ուրեմն մեր Դաշինքի միասին, Դաշինքի առջև, որ պետք չի տևական այսպես ձգվի, օր ասեք, հստակ ժամանակ ասեք, գանք մի քանի օրում խնդիրը լուծենք եւ գնանք մեր գործին։ Այո, մարդիկ անհամբեր են, մարդիկ ուզում են արագ տեսնել այս լրտեսախմբի հերացումը, գիտեք, սան այդ տեսել եմ, թե ինչպես էր փորձում անվանարկել Բագրատ Սրբազանին, գոյանքը, որը որ փորձում էր, ես հիշեցի հայ վրացական դիվանագիտական հարաբերությունների 30-ամյակին, որը Թիվլիսում տեղի ունեցավ եւ հանդես եկավ Բագրատ Սրբազանի հովանուտակ գտնվող երկճախումը, որը շատ արագորեն մեծ անուն էր հանել, այս եւ տարածաշրջանում, եւ տարածաշրջանից դուրս երեխաները իսկապես փայլուն էին կատարում երկերը իրենց, ուրեմն երկերը իսկապես հրաշալիորեն էին հնչեցնում, եւ սա ուզեցավ իր խմբով մոտենալ եւ երևի թե Սրբազանի շնորհակալություն հայտնելով իր ձեռքը, Սրբազանը չտվեց այս գոյանքին այդ հնարավորությունը, եւ թույլ չտվեց, որ այս պիղծ գոյանքը գա եւ իր պիղծ ձեռը մեկնի իրեն, եւ ես երբ Սրբազանին ասացի, բայց ինչ եղել, ինքն էր մոտենում, գիտեք, ես այսպեսի մի բան գոյություն ունի, մարդիկ, ովքեր այո արժանի չեն անգամ Սրբազանին մի 10 մետրից ավելին մոտենալ, փորձում են անվանարկել, արա այ գոյանք, գնա հապարտացի, որ դու ժամանակակիցն ես Բագրատ Սրբազանի ողորմելի փալաս, այդ որը տենց բաներից ես խոսում, այդ դուխով տրյապկա, այդ դուխով կեպիներից դա էլ դրած կլնի, արա գնա իր ընդեղ առաջնագծում կրվողների, դու կրվել չես կարող, գիտեմ, փալաս, դու վախ վերոտ գոյանք, դու մորտապաշտ գոյակներից ես, որը պտի մենա լապի հոխորտա խոսա, էտա իր արա իմ տղայի ջոկատին ջուր արձնը իր պալաս, վերջի օրը ջուր տանողներ էլ չկային, ասկանում ես, էտ անե իր արա, էտև գորեք կարով, ոնց կանե իր արա, այ վերոտ, այ գոյանք չէ իր կարող, դու հոխորտալ կարող ես, մինչև այնքան ժամանակ, երբ բումերանգի նման շուր կգա, որ թևերը կոլորեն ու այն ժամանակ, որ դավաճան հնչեցնեն, կասես ճիշտ է, դավաճանը մենակ մի ստորացնեք, թողեք ապրեմ, շնչեմ, որտեղ դուք քաջություն էլ չունեք տղամարդու պես մահանալու, դուք անասնակալած գոյանքներ եք, ու մա ձեզանից հեռու է, դուք սատկելու եք, ինչպես անասնակալած բոլոր գոյանքները, ովքեր եկան եւ ես քաջերի արյունը խմեցիք արա մեր զավակների, հիմա խոսում եք անվտանգությունն են քայքայում, թո այ ողորմելի փալաս, էլ որ անվտանգությունն եք թողել արա, վերացրել եք ազգու երկին, դիշովկա, որ դուք լապում եք, քեզ տվում հալա ապահոված այ երկինը, որ հլա բան ունես ծախելու արա, քո այդ թալասը խմբի հետ, Էրդողանի ջետիններով ու Սորոսի ճտերով, այ գոյանքիք, չես կարողանում զսպել քեզ, չես կարողանում, որտեղ այն ինչ արեցին սրան դարակազմի հանցագործները, մեկը չէ, եթե մի օքի մեկը սպանում է, տանում են, չմը բանտարկում են, հազարավորների արյունը խմեցիք, հասունացնելով այս պատերազմը ձեր անկարողությամբ, փորձադաշտ սարկելով հայոց երկիրը եւ դուրս գալով այն շարավղից, որը պատմական բնական ընթացք էր ենթադրում, եւ պիտի կարողանայիք այո համաչափորեն գործողությունը կատարել, ոչ թե այսպես տարերային, սրանները լակոտը դառնալով, սրանները գիրկը կրծքներից ծախմելով, թալասներ, եկել եք ազգու հայրենիքից եք խոսում, արա դու կով եք,
Այդ գետնակարշ գոյանքներ, այդ վեհերոտներ, պատերազմի օրերին գլուխները կոխել էի, կնանիքաս տրուսիքների մեջ կամել գոյնյակն էի կարել, բերանները ծծում էիք մայրական կատի տեղ, պալասախում լրեք գոնը, անասուններ։ Մարդ չգիտի ինչ ասի։ Կներեք, երբ արդեն հիշում ես ու հասկանում ես, որ լքված էին մնացել քո զավակը և մյուս տղաները, մյուս կաջերը առաջնագծի անձեն էին մնացել, և երբ զինամթերք տանողը խոցվում է, և այլևս ոչ զինամթերք են ուղարկում, ոչ սնունդ են ուղարկում, իրենց լակոտները մի ժամ սոված մնան, երևի քամակները կպատրեն, բայց առաջնագծի զինվորը առանց փամփուշտ է մնում, թե շվեժները չի, իրենք այնտեղ գումարում հանում են պլյուս մինուս 50 փալասներ, այդ օրը կգա, որ ես պլյուս մինուս 50-ով